Առավոտյան եմ եկել մուտքագրել դիմումը, մեկ տեխնիկական հարց կար, կներեք գործընկերներ, չզգուշացրեցիք։ Ես շատ կարճ երևի թե արձանագրում կատարեմ, կարծում եմ առաջիկայում կխոսենք։ Բայց ես ճիշտն ասած շատ կարճ եմ։ Ինչ, ուղղակի մարդիկ պետք է։ Չէ, ուզում եմ առանձին հետո մի հատ հետաքրքիր ասուլիսի ձևաչափով ներկայացնեմ։ Ես էլ իմ իրավունքը կիրացնեմ, դրանց շատ կարճ պատասխանեմ։ Առավոտից գրում զանգում եմ, պատրաստ եք, գնացին, կարող եք։ Հարգելի գործընկերներ, ներողություն եմ խնդրում, որ այսօր ավելի կարճ արձանագրում կկատարեմ, քանի որ առաջիկայում կարծում եմ շատ ավելի լայն ասուլիսի ձևաչափով կներկայացնենք մեր կողմից այսօր մուտքագրված դիմումի վերաբերյալ մանրամասները, ըստ էության դիմումը բաղկացած է 84 էջից, կից ներկայացվող տվյալների ընդհանուր հանրագումարը չասեմ, բավականին ծավալուն դիմում է։ Մենք գտնում ենք իսկապես, որ այս ընտրությունների արդյունքները պետք է ճանաչվեն անվավեր։ Արդյունքների տեսանկյունից ելակետը վկայակոչում են կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը։ Սահմանադրական դատարանը հանդես գալով որպես սահմանադրական արդարադատություն իրականացնող միակ մարմինը, ընտրական վեճերը լուծող բացառիկ մարմին, կարող է կայացնել թվով 3 որոշումներից մեկը։ Այն է, եթե անվավեր է ճանաչում ԿԸՀ որոշումը, անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները, նշանակել երկրորդ փուլ կամ մանդատների պաշտման կարգ սահմանել։ Մենք հատկապես ընդգծում ենք երկու տարբերակը՝ կամ երկրորդ փուլ նշանակելը, կամ ընտրության արդյունքները անվավեր ճանաչելը։ Հիմնավորումները եւ հիմքերը, որ պատկերացնեք, արդեն վկայակոչեցի 84 էջի մասին է խոսքը, այսինքն առավել քան ծավալուն են։ Դրանք իդեպ բանավոր կարգով են քննվելու սահմանադրական դատարանում, ինչ որ առումով նաեւ ձեր հետաքրքրությունը եւ մեր հանրության հետաքրքրությունը թող պահպանվի։ Այդ իսկ պատճառով նաեւ դեռևս զերծ կմնան բոլոր հիմքերը ներկայացնելուց։ Դուք իշխանության եք այսպես մեղադրում վարչական ռեսուրսով եւ այլ խախտումներով, կասեք դուք ինչ եք դրել ձեր դիմումի հիմքում, դուք ինչ հաստատական հանրաբաժանեք, որը կապացուցի ձեր հայտարարությունը։ Ինչ վերաբերում է ձեր առաջին դիտարկմանը, եկեք այսպես արձագանքենք, որևէ մի իրավական փաստ ընտրակաշառքի առավել եւս ընդդիմադիր ուժերի կողմից ես չեմ տեսել։ Առավել եւս կասեմ, ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի վերաբերյալ նման իրավական փաստ, իսկ եթե խոսում ենք քրեա իրավական տիրույթի մասին, այն պետք է լինի ավարտուն դատական ակտ, ըստ էության լուծող դատավճիռ։ Դրանք չկան։ Եվ կասեմ նաեւ, որ հենց Սամվել Կարապետյանն էլ վերջերս կտրուկ արձագանքեց ընտրակաշառքների հարցի վերաբերյալ։ Իսկ ինչ վերաբերում է իշխանությունների կողմից ընտրախախտումների վերաբերյալ, պայմանականորեն վարչական դատարանի մի քանի վճիռներ, օբյեկտիվ իրականության փաստեր, դրանք բոլորը մեր ձեռքի տակ կան, այլևս կան նաև սահմանադրական դատարանում, որ պատկերացնեք խոսքը գնում է վարչական դատարանի վճռի մասին ատելության խոսքի վերաբերյալ, վարչական դատարանի վճռի մասին վարչական ռեսուրսի չարաշահման վերաբերյալ եւ ընդհանրապես ԿԸՀ որոշ գործողությունների վերաբերյալ։ Պարոն Վարդանյան, սա 15 օրյա ժամկետում։ Այո, այսօրվանից հաշվարկը դիտարկեք 15 օր։ Վստահում եք սահմանադրական դատարանին եւ պատրաստ եք այդ դատարանի որոշումը ընդունել հետագայում, երբ որոշումը կայացվի։ Այս ձևակերպումը երևի թե կօգտագործեմ, սահմանադրական դատարանի կազմում կան դատավորներ, որոնց մասնակցությունը մենք գտնում ենք, որ անհնարին է։ Չեմ բացահայտի այս փուլում, վստահ եմ ձեզանից շատ-շատերը դա գիտեն, պատկերացնում են։ Նշված հարցերը կքննարկվեն սահմանադրական դատարանում։ Նման միջնորդություն վստահաբար լինելու է։ Այո, վստահաբար գտնում ենք եւ նույնիսկ գտնում ենք, որ սահմանադրական դատարանը արդեն դատավորները ձայների մեծամասնությամբ պարտավոր են դրան արձագանքել։ Այսքանը շնորհակալ եմ։ Չէ, տեխնիկական մի հատ խնդիր կար, ես ոչ թե առավոտից այստեղ էի, առավոտյան վաղ մուտքագրել ենք դիմումը, մեկ տեխնիկական խնդիր կար, այն շտկվել էր։ Տեխնիկական վիճակ էր։ Ես, գործընկերներս եւս
Գոհարը Մելոյան անպայման որպես ներկայացուցիչ հանդես կգա, գործընկերներիցս Էդուարդո Հովհաննիսյան, կարող է նաև այլ գործընկերներ եւս մասնակցություն ունենան։ Շատ խրախուսելի է իդեպ Սահմանադրական դատարանում վիճարկել ընտրության արդյունքները ոչ թե դրա բովանդակային իմաստով, այլ վերաբերմունքը արտահայտելու, որովհետև ես կարծում եմ իսկապես այս ընտրությունները մեկ հետաքրքիր հանգամանք ունեն, որ այլ ընտրությունների վերաբերյալ երևի թե շատ քչերը կվկայակոչեին։ Մենք ունենք մի իրավիճակ, որ փետրվարի 7-ին, երբ նախագահի հրամանագիրը այլևս մտավ ուժի մեջ եւ մենք գտնվում ենք ընտրական գործընթացում, ունի իր տրամաբանական շղթան։ Ընտրությունների վերաբերյալ հրամանագիր, նախընտրական քարոզարշավի մեկնարկ, քվեարկության օր, այնուհետև ԿԸՀ որոշում։ Պատկերացրեք այս շղթայում բոլոր մասերում եղել են էական ընտրախախտումներ, էական։ Ընդհուպ մինչև ես չեմ հիշում, որ հենց կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընտրության արդյունքները ամփոփելու փուլում նման տեսակ խախտում թույլ տա, ինչը վերաբերում էր վերաքվեարկություն չնշանակելով։ Իսկ նախընտրական քարոզարշավի ընթացքում պայմանականորեն այն թե արտաքին միջամտությունից մինչև ատելության խոսք, մինչև վարչական ռեսուրսի չարաշահում։ Այո, այդ հանգամանքը եւս հիշատակված է։ Բոլոր դիմումները մեկտեղելու է, պարոն Վարդևանյան։ Գրեթե համոզված եմ, որ այդպես է լինելու, դա է Սահմանադրական դատարանի պրակտիկան։ Պարոն Վարդևանյան, մեկ անգամ չէ հատկապես ընդդիմադիր ուժերը այլ դատարանների անարդարության վերաբերյալ ոչ դրական կարծիք են հայտնում։ Սահմանադրական դատարանի հետ կապված հույսերը այս առումով նույնն են տարբերել, ինչով է տարբերվելու մյուս դատարաններից։ Գիտեք, Սահմանադրական դատարանի տարբերությունը այլ դատարաններից առաջինը նրանում է, որ Սահմանադրական դատարանը ունի բացառիկ լիազորություններ։ Արդյոք այդ ընկալումը կլինի Սահմանադրական դատարանի ներսում, թե ոչ, ժամանակը ցույց կտա։ Այն, որ այստեղ վստահության տեսանկյունից լրջագույն խոչընդոտներ կան, դրանցից մեկը վկայակոչեցի, նույն մասնակցության անհնարինության տեսանկյունից, դա փաստ է, սա օբյեկտիվ իրականություն է։ Բայց եկեք քայլերով, փուլ առ փուլ մոտենանք հարցին։ Շնորհակալ եմ։ Հայաստանի լիդերը ընդդիմության պես համախմբման հայտարարություն արել։ Կան արդեն արձագանքողներ, որ ուժերը եւ հնարավոր է առաջիկայում արդեն այսպես ուժերի լիդերների մակարդակով հանդիպում։ Դուք հաշվի առեք, որ Սամվել Կարապետյանի կողմից հայտարարությունը իսկապես մի կողմից չափազանց կարևոր, մի կողմից սպասված եւ կարծում եմ այսօրվա առկա մարտահրավերների տեսանկյունից, երբ մենք տեսանք ընտրական ինչ աստիճանի խախտումներ էին տեղի ունեցել եւ ընդհանրապես ընտրության որակի տեսանկյունից այն մտահոգությունները, որ մեր հանրությունը ունի, սա չափազանց կարևոր հայտարարություն է։ Ժամանակի ընթացքում արդեն ավելի կոնկրետ կարձագանքեմ ձեր հարցադրմանը, բայց սա նաեւ նոր գործընթաց է։ Խնդրում եմ դա դիտարկել նաեւ։ Այո, Միրան Կոկոսյանը արձագանքել է։ Ես կարող եմ հետևյալը ասել, որ երբ արդեն կգա այն փուլը, որ ամբողջական այս գործընթացի վերաբերյալ մենք կներկայացնենք զարգացումներ, խնդրում եմ պարզապես փոքրինչ սպասել, փոքրինչ սպասեք։ Շնորհակալ եմ։ Պարոն Վարդևանյան, բայց մի վարքյան էլի նախկին վարչապետ Վազգեն Մանուկյանը մասնավորապես նշել է, որ այս պահին Սահմանադրական դատարանի իմելը անիմաստ է, քանի որ լեգիտիմացնելու ենք այդ կերպ ընտրությունների արդյունքները, նաև նշում է, որ արդեն իսկ հայտնի է, թե ըստ էության Սահմանադրական դատարանը ինչ որոշում է կայացնել։ Խորին հարգանքով պարոն Մանուկյանի նկատմամբ անձի, նաև ի վերջո ես գիտեմ, թե հենց իր նկատմամբ էլ ինչ քրեական հետապնդում էր հարուցվել ժամանակին, որը կրկին ոչ իրավաչափ էր իհարկե, բայց այս դեպքում եկեք անկեղծ լինենք, ինքնին Սահմանադրական դատարան դիմելը ընտրությունների լեգիտիմության տեսանկյունից մի դեպքում կարող է իրավական նշանակություն ունենալ, եթե Սահմանադրական դատարանը իսկապես անվավեր է ճանաչում ընտրության արդյունքների վերաբերյալ ԿԸՀ որոշումը։ Հակառակ դեպքում ոչ, որովհետև տեսեք, լեգիտիմությունը ի վերջո դա որպես այդպիսին իրավական կատեգորիա չի։ Լեգիտիմությունը դա իրավաքաղաքական հանրային նշանակություն ունեցող կատեգորիա է։ Իսկ այն, որ արդեն հանրությունը իր գնահատականը տվել է այս ընտրությունների վերաբերյալ, կարծում եմ ակնհայտ է։ Շնորհակալ եմ։